Տիրելի այրենակիցներ Արդեն 5 օրը Հայաստանի եւ Արցախի հarapետությունները գտնվում են պատերազմի մեջ։ Այս օրերին հայ զինվորը անունը անհնարինն է։ անհնարին, Իր կյանքի գնով, իր կրծքով պաշտպանում է մեր հայրենի հողը։ Այս զինվորը այս օրերին առաջնորդվում է ճակամ ազատություն քարքախոսով։ Հանուն Արցախի Կանոն Արցախի ժողովրդի եւ հայ ժողովրդի ապրելու իրավունքի։ Մենք այլ ճանապարհ չունենք, սիրելի արենակիցներ։ Մենք զիջելու հայրենիք չունենք։ Այս պատերազմի ելքովը որոշվելու հայ ժողովրդի ճակատագիրը։ Հետևաբար հաշվի առնելով եւ ողջունելով անցած 5 օրերը հայ ժողովրդի միասնականությունը, համախմբվածությունը, Պետք է արձանագրել, սա բավարար չ է։ Անհրաժեշտ է, որպեսզի ողջ հայցյան համայկական ներուժը օգտագործվի այս ապատերազմում։ Յուրաքանչյուր հայ աշխարի ցանկirուն որդ լինի։ և, Երևանից ոչ թե Լոս Անջելոս, Կանադայից ոչ թե եվ Եվրոպա, Ավստրալիայից ոչ թե Իրան, որտեղ կա հայ, պետք է այս պատերազմը համալիր անձնական պատերազմում։ Պետք է ոչինչ չխնայի այս պատերազմի համար։ Մենք երեք ճակատներով պետք է շարունակենք աշխատանքը։ Առたくին ճակատում, օգտագործելով մեր ողջ ժող, ժողովրդի ներուժը, մեր հայկական հնարավորությունները, կազմակերպությունները, շարունակենք միջազգային բեմերում, հartakներում, այլ պետություններում ներկայացնել Թուրքիայի քաղաքացիական հակականությունը եւ ադրբեջանի ագրեսոր կեցվածքը երկրորդը պետք է ամուր բանենք մեր բանակի թիկունքը յուրաքանչյուր հայ Երևանի կենտրոնում ապ կենտրոնում ապրող բիզնեսմենից ոչ միայն ֆերմեր, ուսանողից ոչ միայն դասախոս, բաժորթից ոչ միայն հացթուղթ, բժիշկից ոչ միայն լրագրող պետք է անենք անհնարինը Սիրելի հայրենակից, իրավիճակը իրականում լուրջ է։ Տակուկ սենյակներում նստած դուխով ստատուսներ գրելով պատերազմը չեն խաղթի։ Պատերազմը շարունակվում է։ Մենք պարտավոր են համախմբելով մեր ողջ ներ ուժը։ Տիկունքը առավել ամուր եւ կազմակերպած բայալ։ Պետական բոլոր ինստիտուտները պետք է աշխատեն անխափան, լիարժեք, արդյունավետ 24-ժամյա ռեժիմով։ Մենք ունենք բոլոր հնարավորությունները։ Այս паտերազմը միասնաբար հաղթելու։ Հայ հեղափոխական դաշնակցությունը իր ողջ ներուժով, իր հայկական կառույցով, քույր կազմակերպություններով ամբողջությամբ նվիրված է այս, այս աշխատանքներին։ Եվ երրորդը՝ Պետք է Հայաստանի քաղաքական դաշտի հենց առաջին օրերից, առաջին ժամերից հայտարարված միասնականությունը եւ համերաշխությունը սրբորեն պաշտպանենք, չտերվենք պրովոկացիաների։ Ողջունելի այն իրավիճակը, որ ստեղծվել է Հայաստանի քաղաքական ուժերի կողմից, սա է մտնողը պետք է շարունակենք ողել, նորիցեմ կրկնում չտերվելով որոշ սադրիչների պրովոկացիաների։ Սիրելի աերնակից Մենք հավ տելու ենք այս պատերազմում եւ դրա գravականը շարնակել լինել միասնական, համախմբված եւ ամենակարևորը ոչինչ չխնայել մեր հաղթանակի համար։